Մայիսյան տոներինն ընթարած Շիրակի Մայրբուհում ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ կայացավ Արցախյան հերոսամարտին մասնակից ազատամարտիկների հանդիպումը դասախոսների եւ ուսանողների հետ։ Ողջույնի եւ շնորհավորական խոսքով հանդես եկավ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Վարդևան Գրիգորյանը։ Ընդամենը մի քանի օր առաջ Արցախյան դիրքերից վերադարձած ազատամարտիկներն էլ կիսվեցին իրենց թարմ տպավորություններով եւ հետաքրքիր դրվագներ հիշեցին 90-ականներից։ Մեզ հետ միասին պատիվ է ընձեռվել հանդիպելու մարդկանց հետ, ովքեր կերտեցին Շուշիի հաղթանակը, ովքեր կերտեցին Արցախի հաղթանակը, ովքեր կարողացան ամեն ինչ անել, որ մեր հայրենիքի մի մասը կարողացան ազատագրել, և այսօր հայրենիքի այդ մասը աճում, պարկավաճում, այսօր աշխարհի երկրների ընտանիքում մեջ իրեն ուրույն տեղ ունի։ Պայմանագիրը նորից չի ռեգիստրացին իրենք մեզ հետ, բայց պայմանագիրը սա իրենք արձակման անձան։ 4-րդ արձակումը մեծ արձակում է, մեծ Արյան գնով, մեծ Զոհերի գնով, Հիլան Ոտիկավենը, այդ նույն 10-20 տարեկան երեխեն և կաննավոր բանակը պաշտպանեցին, կարողացան կանգնեցնել իրանց առաջխաղացումը։ Մենք գնացել ենք, գնացել ենք, մենք չենք գրել, Թուրքինը չենք տեսել, չկա մեկին օր, երմի կայինի քաղաքի մեջ գիտես, գնացել Թուրքին տեսավ Ստեփանեց, մենք ենք եկել երկու երկու առաջ։ Ինչ որ չափով երեխան 18-20 տարեկան երեխի կողմ ենք կայինել, դիշկապահություն ենք երել խոստերի վրա։ Այդ երեխան չի հետ որ նա քեզ, գիտես, պապ, դու 65 տարեկան ես, պարկ վերացանդ կայինի կրագի, ու մենք ամեն մեկս ունենք անձնավորված զենքերն ունենք։ Ինքը իրա դիտակետը չէր թողնում։ Այդ կան հոգի կար երեխած միջում մի Գրիգորյանն ես։ Երկու տարվա չէ, մի տարվա այդ մեծ հզոր ծառայության մեջ, որ գիտես, ինձ մեր 18 տարեկան երեխան կնում է ծառայության ու իրա մեջ ամեն ինչ կա։ Այդ մեծ հայրենասիրություն, այդ մեծ հոգի։ Լուրջ ավել եմ այդ վայրը, ու շատ ծանր վայր եմ ավրել, թե իմա Հատարյան վայր եմ ավրել, դե հետապնդության մեջ ենք եղել, ամենապարզ տեղերն ենք եղել, և Թուրքերի թիկունքում ենք աշխատել, և հազար անգամ ընկել ենք, այսպես ասած, թագարտի մեջ, և մենք ենք լարել թագարտները և այլն, բայց իրականում հաղթանակը, հաղթանակի գերավականը զինվորի գերբանում է։ Այսինքն, երբ զինվորը ոտքը դրեց, զինվորը այդքան ներուժ ունեցավ, զինվորը այդքան ոգի ունեցավ, զինվորը անկոտրում եղավ, ինչքան կուզեք ընդցնեմ։ Առաջ մի ժամանակ հալազան կսեին, չգիտեմ ինչ կսեին, վախենալու բաների։ Հլ ի՞նչ մարդ չես տեսել, խպեն է Շուշիի բանը։ Հետո դրանից հետո եկավ այդ գրադը կսեին սարսափելու բանը արի մարդ։ Դրանից պրեգություն չկա էլի։ Հնի ես ինչ որ բան ես կարում։ Սմերջ կսեն էլի։ Ես կսեմ ժողով ու դա բացարձակապես զինվորի վրա չի անրադարնում։ Բացարձակապես զինվորը խելք ունեցավ, զինվորը գիտեցավ իրա գործը, զինվորը անպարտելի։ Պետք է յուրաքանչյուր ազգ իջավ նա, ինչի համար դրվի։ Հանում ինչի, հանում որտե թուրքի դեր պետք է կրվել, որտե թշնամուտ է, այլ հանում հայրենիքի պետք է կրվել։ Ինչ կուզես դու, ինչպիսի հայրենիք կուզես ունենաս, այդ խնդիրն է մեր առաջ։ Հիմա յուրաքանչյուրս առաջացնում է դրա։ Ոչ թե թշնամիներ սարքենք ու թշնամուտեր կրենք, այլ հանում ինչ որ բանի կրենք։ Ներիկական 90-ականի սկզբյան սերուտ ունենք, որը հարս հանդիսացան ներդա 18-20 տարեկան երեխաների համար։